Gortsk Arakilots, Gluch Xanerurt. Yevart ahayiz gitem, vor duk amenkat, vorunts mech yes shorjetsi karozelu astu arkayutyuna, im yeres naylevs chek tesnelu. Dra hamar aisor dzer arach vkayum em, vor es makur em bolorit aryunits, vorovetev chkashvetsi dzes haytnelu astu kamk amboghchutyamb. Զգուշ եղեք ինքներդ ձեր եւ ամբողջ հոտի համար, որի վրա Սուրբ Հոգին տեսուչներ կարգեց ձեզ հովվելու համար Տիրոջ ժողովրդին, որին նա փրկեց իր արյունով. Սակայն ես գիտեմ, որ իմ մեկնելուց հետո ձեր մեջ կգան հափշտակիչ գայլեր, որոնք չեն խնայի հոտին. Ձեր միջից էլ դուրս կգան մարդիկ, որ թյուր բաներ կխոսեն աշակերտներին իրենց ետևից քարշ տալու համար. Դրա համար էլ արթուն կացեք և հիշեցեք, որ ամբողջ երեք տարի գիշեր ցերեք առանց դադարի յուրաքանչյուրիդ մեկ-մեկ արտասուքներով խրատեցի։ Եվ արդ ձեզ հանձնում եմ Աստծուն և նրա շնորհի խոսքին, նրան, որ կարող է բարձրացնել և ձեզ ժառանգություն տալ բոլոր սրբերի հետ։ Ձեզնից ոչ ոքի արծաթը կամ ոսկին կամ զգեստը չցանկացա։ Դուք ինքներդ գիտեք, որ իմ և ինձ հետ եղողների կարիքները հոգացին այս ձեռքերը։ Ես իմ օրինակով ամեն ինչ ձեզ ցույց տվեցի, որովհետև այդպես պետք է աշխատել և դարմանել հիվանդներին ու հիշել Տեր Հիսուսի խոսքը, որ ինքն իսկ ասաց. «Երանելի է մանավանդ տալը, քան առնելը»։ Այս բաներն ասելուց հետո բոլորի հետ մեկտեղ ծնկի գալով սկսեց աղոթել։ Բոլորն էլ շատ լաց եղան և Պողոսի վզովն ընկնելով համբուրում էին նրան։ Մորմոքվում էին մանավանդ նրա այն խոսքի վրա, թե այլևս իր երեսը չեն տեսնելու, և նրան ուղեկցեցին մինչև նավը։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Հովաննեսի, գլուխ 15-րդ. Այս եմ ձեզ պատվիրում, որ սիրեք միմյանց։ Աշխարհի ատելությունը։ Եթե աշխարհը ձեզ ատում է, իմացեք, որ նախ ինձ է ատել։ Եթե այս աշխարից լինեիք, աշխարհն արդեն որպես իրենը ձեզ սիրած կլիներ։ Բայց որովհետև այս աշխարից չեք, այլ ես ձեզ ընտրեցի աշխարից, դրա համար աշխարը ձեզ ատում է։ Հիշեցեք այն խոսքը, որ ես ձեզ ասացի, թե ծառան մեծ չէ, քան իր տերը։ Եթե ինձ հալածեցին, ապա ձեզ էլ կհալածեն։ Եթե իմ խոսքը պահեցին, ապա ձերն էլ կպահեն։ Բայց նույն բաները ձեզ պիտի անեն իմ անվան համար, որովհետև չեն ճանաչում նրան, ով ինձ ուղարկել է։ Եթե ես եկած և նրանց հետ խոսած չլինեի, նրանք որևէ մեղք ունեցած չէին լինի, բայց հիմա իրենց մեղքի համար ոչ մի արդարացում չկա։ Ով ինձ է ատում, ատում է և իմ հորը։ Եթե ես նրանց մեջ առած չլինեի այն գործերը, որ ուրիշ ոչ ոք չարեց, նրանք որևէ մեղք չէին ունենա, բայց այժմ տեսան գործերը և ատեցին թե ինձ, թե իմ հորը։ Եվ այդ նրա համար, որ կատարվի նրանց օրենքում գրված այն խոսքը, թե առանց պատճառի ինձ ատեցին։ Բայց երբ գա Մխիթարիչը, որին ես ձեզ կուղարկեմ հորից, ճշմարտության հոգին, որ ելնում է հորից, նա կվկայի իմ մասին, կվկայեք և դուք, որովհետև սկզբից ինձ հետեք։